Would you dance if I asked you to dance? Would you run and never look back? Would you cry if you saw me crying? And would you save my soul tonight? Would you tremble if I touched your lips? Or would you laugh? Oh, please tell me this. Now would you die for the one you love? Hold me in your arms tonight. I can be your hero, baby. I can kiss away the pain. I will stand by you forever. You can take my breath away. Would you swear that you'll always be mine? Or would you lie? Would you run and hide? Am I in too deep? Have I lost my mind? I don't care, you're here tonight. I can be your hero, baby. Jump up all back. Toss what's his name. You can go to my table. I met you in the dark. You lit me up. You made me feel as though I wasn't off. Should I have lost the night away? You drank too much. I held your head back when you were throwing up. Then you smiled over your shoulder. For a minute I was stone cold sober. I pulled you closer to my chest, and you asked me to stay over. I said I already told you. I think that you should get some rest. I knew I loved you then, but you'd never know it. So I played it cool and I was scared of letting go. I know I needed you, but I never saw it. But I wanna stay with you until we're growing old. Just say you won't let go. Just say you won't let go. A gift for my wife to be. Every day spent with you is the best day of my life. I can't wait to spend the rest of my life with you. Something special for you from your husband to be. Love you. Սրտանց շնորհավորում եմ այսօրը, ցանկանում եմ լինես առողջ, ուրախ երջանիկ Մատլենայի հետ միասին տես։ Մերսի մամ։ Ես բախտավոր միշտ ես ժպիտը ամբողջ կյանքով, մինչև կյանքիդ վերջ երեսիդ լինի։
Taking care of your mama, the way you're taking care of me, the way you light up any room, girl, you're what this world should be. Tomorrow, tonight, the rest of my life, I wanna be the man you want me to be. So starting right now, girl, tell me everything you need. I just wanna wake up every day here in this bed, never leave our love you left unsaid. It might take 100 lifetimes to do, but baby, I just wanna be good as you. I just wanna wake up every day here in this bed, never leave our love you left unsaid. Սիրելինո ռաբսակ զույգեր, որդիագին պեսա, Հովո և թուրսի իմ հարս, Մադլենա, ինչպես նաև սիրելի ծնողներ և հարկելի հասնևոր հարազատներ։ Այսօր պացարիկ ուրախություն է մեզ բոլորի համար, այստեղ ներգա կտնվել Հովոյի և Մադլենայի ամուսնության խորհրդի եզրափակման այս արոագարկին, որ դեղի պիտի ունենա։ Ինչպես որ հայերս գիտենք, մեր հարսանիքները մի օրով մենք չենք ամբողջացնում, ամբողջ շաբաթը միասնապար ուրախանում ենք և աղոթում և լավակույն մեր մաղթանքներով շնորհավորում մեր նորաբսակ զույգերին։ Նույն բարական է այսօր նաև, որովհետև Հովոն և Մադլենան նրանք ստացան մեր հայաստանի այս արակելական Սուրբ Եկեղեցու խորանի առջև Սուրբ Պսակի խորհուրդը, և այժմ այսօր մենք եզրափակում ենք այդ քեղեցիկ արուղագարկը, այս քեղեցիկ թրախտային մթնոլորտի մեջ, երբ բոլորս էլ եկել ենք մեր սերը, մեր ուրախությունը արդահայտելու։ Այժմ պիտի հրավիրենք ձեզ բոլորին, որ հայրմերի աղոթքին նաև մասնակցեք և լավակույն աղոթ բարձրացնենք Արասված, որ այս ամենակեղեցիկ զույգը, Հովոն և Մադլենան, լինեն միշտ երջանիկ, միշտ ուրախ և Աստուծո օրհնություններով արլցուն։ Օրհնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ հերգինս ես, Սուրբ Եղիցի անունքո, եկեսե արքայությունքո, եղիցին գամքո, որպես հերգինս և հերգրի, ըզհաց մեր հանապազորդ, դուր մեզ այսօր, և թող մեզ զբարդիս մեր,
որբես եւ մեկ թողունք մերոց բարդաբանած եւ մի դանիրս մեզի փորձություն այլ փրկիազ մեջ արե զիկո արքայություն եւ զորություն եւ փարք հավիդյանս հավիդենից ամեն մադանիները այսօր երթնայինք ուրախացան ընդ երկրավորած նորոգման քան զինորոգ օնեից հոգին հեջ իսուր վերնադում որով նորոգեցան Taskara ke lot Ortnya der vormutyamko az madanis harsaniats hovoyi yev madlenayi zivorkes ketsin sosa mishxese mercenalisosa charan aylamratsya zorutyam surpkhachiko pergesen hamenayn vorokay tis tshnam buin Եվ քեզ վայլե պարկ, իշխանություն եւ բադիվ, աժմ եւ միշտ եւ հավիդյանս ավդինց ամեն, հանուն հոր եւ որդվո, եւ օգույն սրպո ամեն։ Անուն հոր եւ որդվո եւ հոգվույն սրբո ամեն Դեսեք սիրելի որդիներ որդիագին փեսա հովո եւ թուսրիմ հարց մադլենա Աստուծո հրամանով դուք այս հրաշակեղ այս վայրի եկածեք ծեր սուրբ սագի խորուրդի ամուսնության արոագարքի Այս եզրահանգման բահին հոլորին ներգայությամբ հացնևորներին, ձնողներին սեր հարկար ժան, կավորին կավոր գնոչը եւ հոլոր բարեգամների ներգայությամբ սեր ուղտը վերանորոգելու հոլորի ներգայությամբ Գիշտևոր շապատ մարաջ դուք եգեղեցու արջև սեր ուղտը գնքել եք որբեսի լինեք Հավադարիմ ցանկի ներ ամուսիններ եւ այժմ ծեր բոլոր հարազատների ներգայությամբ ուզում ենք որ դուք վերահաստատեք ծեր ուխտը հավադարմությունը միմյանց նկատմամբ Սիրելի որդիներ գիտեք որ այս աշխարհի մեջ կան զանազան տեսակ փորձություններ ինչպես հիվանդություն աղքատություն եւ այլ տեսակ նեղություններ Աստված ձեզ բոլոր փորձություններից հեռու բահե, սակայն Աստուծո հրամանն է, որ դուք երկուքդ բարդավորեք օգնել իրար մինչև ձեր կյանքի վերջը։ Որդիագին պեսա հովո, գխոսանակ բոլոր պայմանների մեջ սիրող եւ դեր եւ հավադարիմ ամուսույն ըլլալ Մադլենայի այնքան ադեմ որ գաբրիկ եւ թուսրիմ հարս Մադլենա Գխոստանակ փոլոր պայմանների մեջ հավադարիմ սիրող եւ հնազանդ գիլ ըլակ հովոին այնքան ադեմ որ գաբրիկ այսեր խոստումին վգայացված ինչպես նաեւ մեր բահաբան հրեշտակները սուրբ խաչը հարգարժան կավորը կավորգինը ծեր ձնողները եւ փոլոր հարսնեվոր ծեր ընտանիքի անդամները գպապակիկ որ փոլորնալ Վգաներ լինեն ձեր խոսքին Աստված իմ հետ սոցա եւ սոկա մի սասանեսե օգնեսե սոցածված ի վաղորդենե մինչև ի վաղորդայն Ալելույա ալելույա Դեր ի զորությանքում ուրախ եղիցի թակավորան ի բարգությանքում ծնծահցե հույժ Ընդերցում Բողոցարակ յալի գողմե եպեսացիներին քրած առաջին նամագից Գիներ հնազանդեցեք ձեր ամուսիններին ինչպես դիրոջ պիտի հնազանդեիք որովհետև ամուսինը քլուխն է գնոջ ինչպես Քրիստոս քլուխն է եկեղեցվո իր մարմինին որում փրկիչն է ինքը
հետևաբար, ինչպես եկեղեցին Քրիստոսի գհնազանդի, այնպես էլ գիները ամեն բանի մեջ իրենց ամուսիններին թող հնազանդին։ Այրեր, սիրեցեք ձեր գիները, այնպես ինչպես Քրիստոս սիրեց եկեղեցին և իր գյանքը դվավ անոր համար, որբեսի սրբացնե մգրդության չրով զայն մաքրե և իր խոսքով սրբե, այնպես որ եկեղեցին իրեն ներգայանա ամբողջական փառքով, առանց որևէ արադի կամ խորշոմի կամ ուրիշ թերության, այլ լասուրբ և անարատ։ Ճիշտ նույն ձևով ամուսինները բարդին իրենց գիները սիրել, իբրև իրենց մարմինը, որովհետև իր գինը սիրողը ինքզինք սիրած կլա, և չկա մեկը, որ ինքզինքը ադե, ամեն մարդ գսունցանե և գխնամե իր մարմինը, ինչպես Քրիստոս գսունցանե և գխնամե եկեղեցին իր մարմինը, որուն անդամներն ենք ամենքս, անոր մարմինեն և ոսկորներեն։ Կրված է, ահա այս պատճառով այրը պիտի թողու իր հայրն ու մայրը, և իր գնոջ միանա, և երկուքը պիտի լան մեկ մարմին։ Մեծ խորհուրդ մ ունի այս խոսքը, որ ես Քրիստոսի և եկեղեցվո համարսված կգարձեմ, բայց նույնը կվերապերի ամենուտ, որովհետև յուրաքանչյուր այր պետք է իր գինը սիրե իր անձին պես, և ամեն գին պետք է հարգե իր ամուսինը։ Ամենասիրելի նորաբսակսույքեր, Հովո և Մադլենա, այս խոսքերը, որ այժմ մենք լսեցինք, Բողոս Արաքյալի կողմէ լավագույն խրատագանն է ուղված նորաբսակ զույգերին։ Սիրելի որդիագին պեսը Հովո, քիչ առաջ բոլորին ներգայության դուք գրգին անգամ վերահաստատեցիք ձեր վճռագամությունը լինելու դեր և պաշտպան Մադլենային մինչև ձեր կյանքի ավարտը։ Այս ձեր խոսքը նվիրական է և ցույց է տալիս ձեր այն պատրաստակամությունը, որ այս ամենաշքեղ, ամենակեղեցիկ էյակը Մադլենան, որ կյանքի ընկեր եք ընտրել, ուզում եք նաև իքին ամեն ժողովության նրան դերը լալ, պաշտպանը լալ և հավատարմությամբ սիրել։ Եվ դուք, Մադլենա, քիչ առաջ, երբ որ ձեր գարկ եկավ, դուք ալ խոստացաք լակ հնազանդ գին, հավատարիմ գին ձեր ամուսինին, և ձեր հնազանդությունը գերթա մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի, որ եկեղեցու գլուխն է, և ձեր ամուսինը Հովոն ներգայացնում է մեր տիրոջ Հիսուսին, որ Հիսուս ինչպես իր կյանքը տվավ, նույն ձևով նաև Հովոն պետք լա ձեզ պիտի պաշտպանի ձեր ամբողջ ճանապարհորդության ընթացքին։ Ահա վասիկ, այսօր այս նվիրաբական բահին մենք հայցում ենք և աղոթում Աստուծո, որ Աստված ձեզ պաշտպանի, ձեզ բահի բահբանի իր ամենազոր խաչի ներքո, և նաև ձեր ծնողներին մենք ուզում ենք շնորհավորել գրգին անգամ ձեր խաչի եղբորը, կավորին և հասնակրոջ կավոր գնոջը, ներգայությունը ամբագաս լա ձեր կյանքից, որպեսի մշտապես ուրախարիտներով ձեզ ապակային նաև դեսնեն երջանիկ ձեր զավակների որդե ծնությամբը, և պարապանեն Աստված և ամենասուրբ երոտությունը այժմ և միշտ և հավիտյանս հավիտերից ամեն, և վասն Սուրբ Խաչիկա պատվականի դեր ընկա զաղաչանս մեր և գեցոս մեզ, բահբանի չև հույսավդացելոց Քրիստոս Աստված մեր, բահյա բահբանյա և օրդնյա դեր, նորոգ պեսացյալ թակավորն Հովո, նորոգ հասնացյալ թակուհին Մադլենա, ինչպես նաև օրդնյա դեր, գնկահայրն, խաչեղպայրն և հասնակույրն կավորգինն, ընտովանյա Սուրբ և պատվական խաչի վտկովի խաղաղության, պրգի ազատյա, երևելի և աներվ տիշնամյած, արժնավոր յա գողությամբ, հարավորելս քեզ, ընդհոր և ընդոգվի ծրփո, այժմ և միշտև հավիտյանս ավդենց ամեն, օրդնյալ դեր մեր, Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ հերգիս ես, սուրդ եղիցի անունքո,
Գեհսե արկայություն կա Եղիցին գամքո որպես էրգիս Եվ էրգի զած մեր հանաբազոր Նուր մեզ այսոր, ոմեզ ըսպարդիս մեր, բորբես եմեք, թողունք մերոց բարդաբանած, եմի դանիր մեզի փորձություն, Այլ հրգյայի չարը։ Զիկո է արկայություն, և զորություն է պարկ, հավիդյանս հավիդենից ամեն, սիրելի հարսնևորներ, այժմ հանդիսավոր այս պահին, մենք բոլորիս ուրախությամբ գուզենք հայտարել, Ձեզ բոլորի ներկայությամբ գուզենք շնորհավորել նորաբսակ զույգին և ամենակեղեցիկ այս զույգին, որոնք այսօր ստացան նաև Սուրբ Եկեղեցու բսակի խորհրդի եզրափակման այս օրհնությունը։ Դեր և դիգին, Հովո և Մադլենա Աշհարյան, բոլորի սապարությամբ խնդրեմ, բոլորի սապարությամբ։ Գտնակ շնորհավորել ձեր յանքին դերը։ You're much more than human being Extraordinary machine Հրաշալի, այոշ, գարող է կիչ հետո կալ դեր և դիգին Հովո և Մադլենա Աշդահարյանները շնորհավորել և միասնապար կեղեցիկ նկարներ ստանալ իրենց այս կեղեցիկ բսագի և օրդության առողագարտի ավարդին։ Ացվածորդն է գրգին անգամ մեր շնորհավորանքը, եղեք մի շերչանիկ և ձեր ժպիտը ձեր տնկին վրա մշտապես լինի, ամեն։ Սիրելի հարազատները ողջունում են բոլորիդ, միասին այսօր հավաքվել ենք այստեղ Հովոյի և Մալենայի հարսանյաց հանդեսի կապակցությամբ։ Խնդրենք բոլորիդ ուշադրությունը դեպի սրահի մուտքը։ Բուրըն ծափարության ներկո եկեք ներսլավիրենք մեր նորապեսայի սիրելի մայրիկին, դիգին Արմինե Հայրապետյան ձեր ծափերը։ Հավորուն ենք աշխարը չնի, կավոր և կավոր կին, կարեն և ոչ են դարակ շաններ։
Կանչե քավոր ջան արի առանց քեզ մեկը ոչ ոք չի բարի մի հատ շուտ կանչե քավոր ջան արի առանց քեզ քեֆը ուրախ չի լինի կանչե շուտ կանչե քավոր ջան արի առանց քեզ մեկը ոչ ոք չի բարի մի հատ շուտ կանչե քավոր ջան արի առանց քեզ քեֆը ուրախ չի լինի միասին ներս հրավիրենք այսօրվանից Տեր և Տիկին Հովո և Մադլենա Աշտակարյաններ, ձեր սամպերը։ Նախ ուզում եմ բոլորիցս շնորհակալություն հայտնեմ, որ այսօր իմ հետ կիսում եք իմ ուրախությունը, մանավանդ այս պայմաններում։ Իմ կյանքում ամենամեծ երջանկությունը դու ես տղաս։ Այսօր իմ ամենաուրախ օրն է։ Կազմում ես ընտանիք աստո օրնությամբ։ Մադլենա ջան, Հովո ջան, եթե միջև այսօր ունեի մեկ տղա, այսօր ունեցա նաև աղջիկ։ Ես ձեզ ցանկանում եմ, լինեք առողջ, ուրախ ու երջանիկ։ Թող կյանքում ոչ մի դժվարություն չունենաք, իսկ եթե ունենաք էլ, այն հաղթահարեք ձեր սիրով և համերաշխությամբ։ Ես ձեզ շատ սիրում եմ, այսքան։ I'd like to think it's how you lean on my shoulder And how I see myself with you I don't say a word, but still you take my breath and still the things I know. There you go, saving me from out of the cold. Fire on fire would normally kill us, but there's much desire. Together we'll win us. We say that we're out of control, and some say we're sinners. Don't let them ruin our beautiful rhythms Cause when you unfold me And tell me you love me And look in my eyes You are perfection My only direction It's fire on fire It's fire on fire When we fight like lions But then we love and feel the truth We lose our minds in a city of roses We won't abide by any rules I don't say a word But still you
normally kill us, but this much desire, together we're winners. They say that we're out of control and some say we're sinners, but don't let them ruin our beautiful rhythms. Fire on fire. Imanum Την πατήβην σύρουν Και σύρουν Κοσυρόβε μαπρούν Δουήν τουν Ήμταν με τσουρα χούτσιουν Ήμασχαρ Ήμ καθρούτσιουν Λία λουσίν εσύν γυσέρβα Luce yerkin kaim nororva Togis kosera herutani Amika sinca zarjerani Ay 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 sirun Vai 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 vonsem ke sirun Kez naman anushkarun El chikan ashkarun Ay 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 sirun Vai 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 vonsem ke sirun Zamanan uşkarım El çıkar aşkarım Çok kez nov Orerov hiyanam Vonsanem Vortimanam Sirço yok Koanum şapuyrim O tipes Asay sinçe sede sanum Orkezanit yeşem kıştanum Ay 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 sirum Vay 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 vonsem kesirum Kezdem anan uşkarum El çıkam aşkarum Ay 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 sirum Vay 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 vonsem kesirum Kezdem anan uşkarum Çıkan aşkarım Sirahar, sirahar velem bu Kez ur işin el çem tanım Duyim gırkum ez şıptanım Kez edir azi girknen ka Nene gişeren usan ka Kez li zengam aşkar çeka
Շարունակ մենք ասկեցիկ երկոն, ժամանակն է հրավիրենք մեր գեղեցիկ հարսին, բարի, իր սիրելի հայրիկի հետ միասին, ձեր ծափարությունը, Time for a Beautiful Father and Daughter Dance, ladies and gentlemen. Աշխարի վրա, երբ տեսա նրան, երազի պես փոխվեց կյանքը, Ti amo Coro tu vimlu O cantorvez era sankes Na vida sincera Amena mezera U yer jankutsunits im sir me ale kotsmu Te kogel khits mi mas pokvi ashkhornir ark Kez oknenuts yeshem hokni Du im aghchik im kyank im kez Heko galkhits mi mas pokvi Ashkharn irar kakharnem yes Kez oknenuts yeshem hokni Du im ashkhar im kyank im kez Հայլի, քո ճամփան փայլի, դու լցվի սիրո կարուն կյանքը, չկա աշխարում, քեզ նման սիրում, արևի նման շոգատանքս, իմ երջանկություն ես, իմ հարստություն ես, Հավատավոր ես կյանքի շան սիրում եմ կեզ Հեքո գլխից մի մաս պոգվի աշխարն իրար կխարեմ ես Կեզ օգնելուց ես չեմ հոգնի դու իմ աղջիկ իմ կյանք իմ կեզ Հեքո գլխից մի մաս պոգվի աշխարն իրար կխարեմ ես Կեզ օգնելուց ես չեմ հոգնի
գալ սապարի շարունակ մենք հարազատներ ժամանակն է հրավիրենք թեսային իսրելի մայրիկի հետ պարահրապարակ ձեր սապարությունները Հովոյի եւ իսրելի մայրիկի համար եւ ունենք մի փոքր անակնկալ մեր թեսայի մայրիկի կողմից ձեր սապարությունները գոր Եփրեմյան բարի երեկո բոլորին եկեք ավելի բարձր ծափարենք մեր թեսայի համար մեր հարսի համար եւ իր մայրիկի հետ հրավիրենք պարահրապարակ ծափարությունները շատ բարձր Թե հնար լիներ լույս աշխար գալ մի օր նորից Կուզեի ծնվել ես իմ նույն հարազատ մորից Որ մանկության ջերմությունից բարուր էր Մայրս իր մետաքս է ձերքերով ինձ բարուր է Առաջվա պես օրոր ասես Քո անուշ ձայնով սրտիս հետ օրերով խոսես Թող քեզ ամուր կրկեմ Սիրտը իմ կարոտից փրկեմ Ինձ համար հոսող արցունքներն աչքերից սրբեմ Հատատվիր ինձ մամ, քո գրկում ես մանուկ դառնամ Աշխարհի չափ, ես քեզ սիրում եմ Ելնեք ջուր տայիր, առաջվա պես քո նուր պապով Ինձ մանուկ զգայի Սիրեիք ես խղճի չապով Որ խաղայի ես անոքոտ ծնքների Որ ծնքի ես գայի խնդրեի մամիցների Մամ ուզում եմ ես առաջվա պես որ Թող քեզ ամուր գրկեմ Սիրտը իմ կարոտից փրկեմ Ինձ համար հոսող արցունքներն աչքերից սրբեմ Ես մանուկ դառնամ Աշխարհի չափ Ես քեզ սիրում եմ Ծափարությունները շատ բարձր Ես շարունակում ենք բոլորին հրավիրում եմ պարահրապարակ Մեր հարսիկին նույնպես հրավիրում եմ պարահրապարակ Բոլոր հյուրերին Ես տվել եմ քեզ սիրտը իմ Եվ հոգիս էլ կտամ մանգին Որ լինես երջանիկ իմ սեր Դառնաս գույնը կյանքիս Երազել եմ հենց քեզ իմ կես Ու գրկել եմ այսօր այսպես Աղոթում եմ Աստծուն Որ քեզ միշտ պահի իմ սրտում Տիրացել է սրտիս ու քուս կյանքիս մտքիս իմ սեր Ինձ դարձրել է սիրուտ գերին իմ հույս իմ լույս իմ սեր Արևները քեզնից իրենց սիրաշողն են առնում
գաղտնիքն է սիրող սրտիս, ու տալիս ես հույսեր կյանքիս, դովարում ես լույսեր ճամփիս, իմ փարոսն ես հոգիս, կպահեմ քեզ հեռու թաքում, կմնամ ես քո տակ գրկում, կգրկեմ գիշերն են անքում, կլինեմ միշտ արթուն, տիրացել է սրտիս, օգուս կյանքիս, մտքիս, իմ սեր, ինձ դարձել է սիրուտ գերին, իմ հույս, իմ նույս, իմ սեր, արևները քեզնից իրեն սիրո շողն են առնում, քո գրկում խավարն իսկ ույն սիրո լույս է դառնում, քո սիրո Քրկուշ ջերմանուշի խելքա
and my name is DJ Sammy Flash, and I'm here to party! Check out!